Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին եւ աշխատում ենք ուղիղ եթերում, դա նշանակում է դուք էլ ունեք հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը։ Զանգարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ ուղարկեք ձեր հարցերը շտապ օգնություն շնիկ Արարատ գծիկ tv.am էլեկտրոնային հասցեին։ Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, մենք սիրով տաղավար ենք հրավիրել Քիթ Կոկորտ ականջաբան, բժշկական գիտությունների թեկնածու, դոցենտ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Աննա Սարգսյանին, քանի որ վաղը լոր բժիշկների մասնագիտական տոնն է եւ առիթը հետաքրքիր է անդրադառնալու լոր խնդիրներին, Քիթ Կոկորտ ականջաբանական խնդիրներին։ Նորից եմ հիշեցնում մեր հեռախոսահամարը 54 89 34։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք, եւ նաեւ շնորհավորում եմ։ Մերսի, շնորհակալություն ձեզ։ Բժշկուհի, Քիթ Կոկորտ ականջաբանությունը շատ երկար անուն ունի, եւ Քիթը, եւ Կոկորտը, եւ ականջը։ Այս մասնագիտությունը ճիշտ է հիմնավորվում է նրանով, որ անատոմիապես այս երեք օրգանները կապակցված են, բայց այնուամենայնիվ այս մեր ժամանակներում, երբ նույնիսկ մեկ օրգանի դեպքում նեղ մասնագիտացումներ են տեղի ունենում, Քիթ Կոկորտ ականջաբանությունը նույնպես ունի հիմա այդ։ Այո, ձախ ականջի բժիշկ։ Չէ, գիտեք, ամեն դեպքում կապակցված են իրոք իրար հետ, եւ չի կարելի ասել, որ մեկը զբաղվում է զուտ ականջի հիվանդություններով, իսկ մյուսը կոկորտի կամ քթի, կան իհարկե ավելի նեղ մասնագետներ, երբ որ դա պայմանավորված է նրանով, որ ասենք եթե դու աշխատում ես մանուկների հետ, այն պաթոլոգիաները, որը հանդիպում են շատ ավելի հաճախ մանուկ տարիքում, դու իրանց հետ ավելի շատ ես առնչվում, քանս թե մեծերի պաթոլոգիայի հետ։ Կոնկրետ տվյալ դեպքում կարելի ասել, որ մեր մոտ ավելի հաճախ հանդիպում են խնդիրներ մանկական եւ մեծահասակների բժիշկներ։ Իսկ ինչով է առանձնանում մանկական Քիթ Կոկորտ ականջաբանությունը, սա սովորական այն բացատրությունն է տրվում, որ երեխաների օրգանիզմը այնուամենայնիվ ունի առանձնահատկություններ, թե այս օրգանների դեպքում առավելապես որոշակի ընդգծումներ կան։ Իհարկե տարիքն էլ ունի նշանակություն, որովհետև երեխան զարգանում է եւ փոփոխություններ են տեղի ունենում, սակայն կան մի շարք պաթոլոգիաներ, որը ավելի հաճախ հանդիպում են մանկական տարիքում, ասենք քրոնիկ տոնզիլիտները կամ ադենոիդ հյուսվածքի գերաճը հանդիպում ավելի հաճախ մանկական տարիքում, եւ հիմնականում մեր հիվանդները այդ խնդիրները ունեն, բայց չի կարելի ասել, որ ականջի խնդիրներ չունեն, ունեն սուրոցիտներ, քրոնիկ օտիտներ, լսողության խնդիրներ, իհարկե ծանրալսություն։ Բժշկուհի, քանի որ դուք նշեցիք, որ ամենատարածվածները քրոնիկ տոնզիլիտն ու ադենոիդ գերաճներն են, հենց դրանց էլ անդրադառնանք։ Այդ ադենոիդներին ժողովուրդը ավելի շատ ճանաչում է որպես քթիմիս։ Եթե այսօր հարցերը քթիմսով լինեն, այդքան տարօրինակ պիտի որ չլինի։ Խնդրում եմ ասեք դրա տարածվածությունը եւ աշխարում եւ մեզ մոտ, դա ինչ որ առանձնահատկություններ ունի, թե ասենք թե հայերի քիթը մեծ է եւ միսը այնտեղ ավելի շատ է լինում։ Գիտեք, ադենոիդ հյուսվածքը դա քիթըմպանային նշիկ է, դա նորմալ անատոմիական հյուսվածք է, դա ոչ մի պաթոլոգիա չի, բայց ոմանց մոտ նա հիպերտրոֆիայի է ենթարկվում, աճ է տեղի ունենում եւ խանգարում է շնչառության, լսողության հետ խնդիրներ է ստեղծում։ Այս ժամանակ իհարկե պետքա վիրահատվի այդ ադենոիդը, դառնում է խնդիր այդ ժամանակ, եւ կան դեպքեր, երբ որ ունենում են բորբոքում այդ քիթմպանային նշիկի, դա արդեն կոչվում է ադենոիդիտ եւ նույն ձեւ բուժում է պահանջում, բայց քիթմպանային նշիկը, ադենոիդը, ինքը կա բոլորի մոտ, չկա երեխա, որը չունի ադենոիդ, չունի քիթմպանային նշիկ։ 15 տարեկան հասակում նա փոքրանում է եւ անհայտանում է, բայց դա չի նշանակում, որ մինչեւ այդ տարիքը չպետքա երեխան ստանա բուժում, որովհետեւ ազդում է համ լսողության վրա
ատամնաշարի վրա, շնչառության վրա, իհարկե քթո վրա խնջի շնչում, եւ դրանց բխում են ուրիշ խնդիրներ, բրոնխիտներ են առաջանում, ֆարինգիտներ եւ այլ եւ այլ։ Բժշկուի, եթե նորմալ ֆիզիոլոգիան տանում է նրան, որ 15 տարեկանում այդ ադենոիդ հյուսվածքը քթի գիտնբանային հատվածում գտնվող, պետք է աստիճանաբար քչանա եւ վերանա, ի՞նչն է լինում պատճառ, որ մինչեւ 15 տարեկանը երեխաների մոտ այն էլ այդքան հաճախ սկսում է դա մեծանալ։ Դա ոչ մի հատուկ պատճառ չկա, ուղղակի երեխակա ու մոտ դա ավելի մեծացած է լինում։ Հատուկ պատճառներ չեմ կարող նշել, ասենք ժառանգական էլ է լինում, սովորաբար իմանում ես, որ պապան էլ է փոքր տարիքում հեռացրել ադենոիդները կամ պապիկը եւ այլ եւ այլ, բայց դա հիվանդություն չի, դա դառնում է խնդիր միայն, երբ որ ինքը գերաճա ունենում, բայց այդ էլ լուծվող հարցեր են։ Իսկ հնարավոր է ինչ որ ինֆեկցիաներ կամ տրավմաներից հետո այդ խնդիրը իհարկե։ Ոչ, տրավմաներից հետո, տրավմաների հետ ոչ մի ձև դա կապված չի, ինֆեկցիան իհարկե կարող է լինի, այդ ժամանակ տեղի ունենում ադենոիդի բորբոքումը, ադենոիդիտը, այո, բայց ոչ թե հիպերտրոֆիան։ Հիպերտրոֆիան կապ չունի։ Բժշկուի, բորբոքման դեպքում նույնպես տեղի ունենում հյուսվածքի մեծացում։ Մի փոքր մեծանում է ու մենք տեսնում ենք այտուցվում է, տեսնում ենք թարախարտադրություն քթից, երբ նայում ենք կոկորտը, ֆարինգասկոպիայի կամ տեսնում ենք ըմպանի ետին պատով իջնող թարախ եւ այլ եւ այլ։ Իհարկե հազը շատ հաճախ տեղ ունենում, հազենք նկատում, որովհետեւ անթատ կուլա տալի այդ թարախային մասը։ Հիմա պատկերացնենք իրավիճակ, որ մայրիկը կասկածում է, որ երեխայի մոտ ադենոիդ կա, քթում ավել միսկ, այսպես ասած։ Նա գալիս է լոր բժշկի մոտ կամ իր տեղամասային մանկաբույժն է ուղարկում։ Ինչ հետազոտություններով է դա ապացուցվում կամ հերքվում, եւ ասենք թե ավելի շատ ուղղությունը գնում է դեպի ադենոիդիտը, այսինքն բորբոքումը, եւ դա պարզապես այդ սարքով նայելն է, թե այլ լաբորատոր կամ սարքավորումներով, այլ սարքավորումներով հետազոտություններ նույնպես պետք են։ Դե եկեք սկսենք գանգատներից։ Ինչից է գանգատվում ծնողը, երբ բերում է երեխուն ու կասկածներ ինչի են առաջանում, որ կա ադենոիդի գերաճ։ Նա ծնողը գանգատվում է նրանց, որ երեխան քնածա բաց բերանով անընդհատ, չի կարող քթով շնչի, բաց բերանով է շնչում, ուրիշ մյուս գանգատը կարող է լինի, որ երեխան լավ չի լսում։ Ասենք անպայման չի, որ ծնողը դա նկատածն է, շատ հաճախ դասատուներն են նկատում, որ երեխու վարքը մի քիչ լավ չի, երեխան վազվզում է, հանգիստ չի նստում դասի ժամանակ, որտեղ երեխուն հետաքրքիր չի, ինքը չի լսում, ասենք ամեն ինչ իրան բացատրում են դպրոցում, եւ փորձառու դասատուները կարող են կասկածել, որ կա լսողության խնդիր, ու երբ ծնողը բերում է մեր մոտ, հիմնականում դա լինում է կամ քթային դժվարաշնչությունը խնդիրը, կամ լսողության անկումը։ Եվ երբ մենք ստուգում ենք, անում ենք աուդիոմետրիա, մենք նկատում ենք այդպես կոչված կոնդուկտիվ ծանր լսություն, երբ միջին ականջում հեղուկ է հավաքվում։ Այդ հեղուկը հավաքվում այն պատճառով, որ ադենոիդ հյուսվածքը, հիպերտրոֆիկ ադենոիդ հյուսվածքը փակում է եվստախյան փողերը։ Այսինքն ճանապարհը, որը այո, ճանապարհը, որտեղ լորձաթաղանթը, նորմալ լորձաթաղանթը լորձը արտադրում, եւ երբ այդ լորձը ոնց որ տեղ չունի դուրս գալու, ինքը պետք է քիթմպան դուրս գա, ինքը հավաքվում է միջին ականջում, եւ ստանում ենք կոնդուկտիվ ծանր լսություն։ Ահա եւ այդ կապը լսել, այո, եւ ականջի միջև։ Այո, փաստորեն լսողությունը նույնպես կարող է տուժել, այո, կարող է տուժել, եւ դա կոնդուկտիվ է, այսինքն ավելի թեթև վերականգնվող քան նեյրոսենսոր տարբերակ։ Այո, այո, մենք կարող ենք օգնենք երեխուն հենց ադենատամիա կատարելով, հեռացնելով։ Այդ դժվար է, դա պարզապես այն սարքով նայելով եք տեսնում, թե ռենտգեն կամ այլ ռինասկոպիայով ցավոք սրտի ադենոիդը չի երևում, երևում է հազվադեպ, երբ որ շատ մեծ է լինում, հիմնականում որպեսի ախտորոշվի ադենոիդի գերաճը, մենք կատարում ենք կամ ռենգեն, քիթմպանի ռենգեն,
եւ որոշում ենք, որ աստիճանի ադենոիդը ինքը կարելի է առաջի, երկրորդ եւ երրորդ աստիճան, երկրորդ եւ երրորդ աստիճանը ցուցումա հեռացնելու համար։ Առաջի աստիճանը պետք չի զերտալ։ Եվ երկրորդերով որքանին են համապատասխանում։ Դա կախված է ինչքանով ինքը փակում է խոանը։ Եթե 1/3-ն է փակում խոանը, դա առաջի աստիճանը, 2/3-ը դա երկրորդ աստիճանը, եւ երբ լիովին փակում է խոանը անցքը, այդ անցքն է, որը տանում է քթի խորոչից դեպի քիթմպան։ Այո։ Դա կոչվում է խոան։ Եվ դա արդեն երրորդ աստիճանն է, որը ցուցում է դեպի վիրան։ Այո, ուրիշ մեթոդը դա էնդոսկոպիկ հետազոտությունն է, երբ էնդոսկոպով քթի խորոչով մտնում ենք թմբան, տեսնում են ադենոիդը ինչքանով է փակում խոանը, որը աստիճանի ադենոիդը։ Եվ առաջ մատով էին ստուգում, մատով էին զննում, հատուկ տենց ստուգում կա, բայց հիմա դա արդեն չի կիրառվում։ Այո, բժշկուհի, մենք արդեն այստեղ ունենք հարց, ընթերցեմ հեռուստադիտողի հարցը։ Հարգելի բժշկուհի, եթե երեխան 4 տարեկան է եւ միշտ բաց բերանով է քնում, միանշանակ է, որ ադենոիդներ ունի, թե դա այլ պատճառներ նույնպես կարող է ունենալ։ Դա կարող է ունենալ նաեւ այլ պատճառներ։ Դա կարող է լինի միջնապատի դեֆորմացիա, թեքվածություն։ Դա կարող է լինի ստորին խեցիների հիպերտրոֆիա, որը էլի նորմալ կառուցվածք է, բայց հիպերտրոֆիան արդեն բերում է խնդիրների, շնչառական խնդիրների։ Սովորաբար 4 տարեկանը դա մեծամասնությամբ դա լինում է ադենոիդը, եթե չի եղել տравմա միջնապատի եւ այլն։ Այսինքն պետք է հետազոտել։ Անպայման պետք է հետազոտել։ Եվ մի տարբերակի ուղղությամբ միայն չմտածել։ Չէ, չէ, չէ։ Բժշկուհի, մենք ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին, ալո։ Բարեցեք։ Բարեցեք։ Ես անգարում եմ Աբովյանից, 10 տարուց ավել է տարապում եմ օտոսկլերոս հիվանդությամբ։ Դիմել եմ Երևանում սուրտոլոգիական ինստիտուտում, ինձ ասել են, որ եկ վիրահատենք 100% ուղղվելու ես, լինելու ես մորե 1։ Հետո այնպես պատահեց, գնացի Ռուսաստան, Մոսկվա եմ դիմել, նույն բաժանմունքում բավականին պատկառելի խորցով մի բժիշկ ծանոթ, ասեց դրան համարյա բուժում չկա, ցանկալի է չանել, աշխարհի մասշտաբով դրա ոչ պատճառը կա, ոչ էլ բուժում։ Ուզում իմանամ, ով ճիշտ ասեց, ով սխալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, կարող եմ պատասխանել։ Այո, այո։ Ուրեմն օտոսկլերոզը կամ օտոսպանգիոզը դա գենների հետ կապված հիվանդություն է։ Եթե անձը տարապում է այդ հիվանդությամբ, ուրեմն իր մաման ու իր տատիկը ունեցել են այդ հիվանդությունը, ու դա գեներով փոխանցվել է մեր հեռուստադիտողի։ Այո։ Հիմա խնդիրը այն է, որ այդ հիվանդությունը սկսվում է 20-ից 40 տարեկան հասակում։ Ես չգիտեմ, քան տարեկան էր զանգահարողը տիկինը։ Կարող է դա վաղուց սկսվել է, ինքը նոր է նկատել, որովհետև եթե դա սկսվել է 10 տարի առաջ, ոնց որ ինքն ասում, գուցե դա օտոսկլերոզ էլ չէր։ Այո։ Մյուս կողմից օտոսկլերոզը ունի 3 ձև. Տիմպանալ, կոխլեար և խառը ձևը։ Տիմպանալ ձևը վիրահատվում է ու շատ հաջող։ Խառը ու խառը ձևը տալիս է մեկ լավ ռեզուլտատ, միջին, այո, չէ, միջին արդյունք չես կարող համոզված լինես, որ շատ լավ կլինի, իսկ կոխլեար ձևը չարժի վիրահատել, որովհետև անիմաստ այդ վիրահատությունը դառնում։ Ամեն դեպքում իհարկե նշանակություն ունի տարիքը հիվանդի ու այն հիվանդությունները, որը ինքը ունենում է բացի այդ օտոսկլերոզից, որովհետև դա պլանային վիրահատություն է, և շատ անգամ, երբ որ տեսնում ես, որ չարժի անել այդ վիրահատությունը, որովհետև տարիքից ելնելով եւ այլը, որովհետև կան ուրիշ հիվանդություններ, լսողական սարքերը շատ լավ օգնություն են տվյալ պահին, տվյալ դեպքում, անպայման չի վիրահատ։ Ներողություն, որ ձեզ ընդհատեցի, օտոսկլերոզի էությունը ո՞րն է։ Ինչ է տեղի ունենում այդ ժամանակ ականջում։ Որովհետև դժվար է միանգամից բացատրել անատոմիան, ես կարող եմ ասեմ, որ կա 3
բաժի։ Ինչ են։ Ոսկրիկ։ Ոսկրիկ։ Լեզվական ոսկրիկներ։ Ահա։ Եվ մեկը ասպանդակն է, որը իր ոտնատակային թիթեղ ունի։ Մուրճը սալա ասպանդակ, ինչպես սովորել ենք դպրոցում։ Սալա ասպանդակ, ասպանդակ ունի ոտնատակային թիթեղ, որը պետք է շարժուն լինի, որպեսզի ձայնը հաղորդակցվի դեպի ներքին ականջ։ Երբ որ տեղի ունենում անկիլոս այդ ոտնատակային թիթեղի, երբ ձայնի փոխանցումը փաստորեն դադարում է, որովհետև ոսկրանում է այդ մասը, ու ասպանդակը չի կարող շարժվի, նրա համար տեղի ունենում այդ հիվանդությունը, այդ վիրահատության ժամանակ հեռացվում է ասպանդակը, և կալումելայի միջոցով դա պուճուր տեֆլոնային պրոտեզը, որը դրվում է ոտնատակային թիթեղի և սալիկի միջև։ Այսինքն դա հեշտ կատարվող վիրահատություն է, եթե առաջին տարբերակն է և արդյունավետությունն էլ մեծ պետք է լինի։ Դա հեշտ կատարվող վիրահատություն չի, մարդ պետք է շատ հմուտ մասնագետ լինի, օտոխիրուրգ լինի, որ կարողանա դա կատարի։ Ծիմպանալի ժամանակ դա ունի 100%-անոց շատ լավ արդյունքներ, և մի բան եմ ուզում ասեմ, օտոսկլերոզը դա միշտ երկու կողմանի հիվանդություն է, չի լինում մի ականջի վրա օտոսկլերոզիս, մյուսի վրա չէ։ Այո։ Դա երկկողմանի պրոգրեսիվ ծանրալսությունը։ Չէ, դա ժառանգականի հետ կապ չունի, որ երկու կողմանի է, բայց ինքը երկու կողմանի է։ Եվ եթե մեր հեռուստադիտողը նշում է, որ մի կողմից է լսողության, դա երևի օտոսկլերոզ չի, որովհետև դա լինում է միշտ երկու կողմից, մի կողմից մի քիչ ավելի բարդ տեսակն է, ծանրալսությունը ավելի բարձր է, քան թե մյուս կողմից։ Այո, ես կարծում եմ հիմա տարածված կարծիք կա, չէ՞, որ ասում են նոր բժիշկների համար այդ միջին ականջի վիրահատություններ, այնպես ինչպես ակնաբուժների համար կատարակտան, շատ արագ կկատարեն։ Կան թեթև վիրահատություններ, կան ավելի բարդ, որոնք ավելի հմտություն են պահանջում։ Բժշկուհի, այստեղ նույնպես էլի հարց ունենք ընթերցեմ, բժշկուհի Սարգսյան, իմ աղջիկը ոչ մի կերպ չի թողնում, որ բժիշկները զննեն քթի խորոչը, 3.5 տարեկան է, ինչպես եք վարվում նման դեպքերում, անզգայացմամբ հետազոտություն լինում է։ Գիտեք ինչ, իհարկե փոքր պացիենտները ունեն իրանց հատկությունները, իրանց հետ պետք է կարողանաս շփվես, խոսես, համոզես, մանկական նոր բժշկության առանձնահատկի մի մասն է, համեցեք մեր մոտ, մենք կհամոզենք ձեր բալիկին, որպեսզի հետազոտենք առանց որևէ նարկոզի, որովհետև երեխուն պետք է բացատրվի, երեխուն պետք է աշխատել ճիշտ, բացատրել։ Այսինքն նախընտրելի է առանց անզգայացնելու տարբերակ։ Իհարկե, ինչի մասն է խոսքը։ Հասկանալի է։ Շատ լավ, եթե այդ ադենոիդը դեռ առաջին, երկրորդ կամ երրորդ աստիճանի չի հասել, բայց այնուամենայնիվ խնդիրը նկատելի է և դուք էլ տեսնում եք, որ դա իսկապես կա, այդ դեպքում որևէ դեղորայքային միջամտություն, որևէ այլ տարբերակ կա վառելու, սառեցնելու, հետաճեցնելու, ինչպես նշիկների դեպքում են անում։ Գիտեք, կան դեղեր, որը մենք օգտագործում ենք, եթե երեխան չի ասի 4 տարեկան, 4 տարեկանին, որովհետև մենք հիմա օրենք ունենք, որ քիթ կոկորտականջ պլանային վիրահատությունները կատարվում են 4 տարեկանից հետո։ Այո։ Եթե մինչև այդ երեխան ունենում է ադենոիդիտ, հիպերտրոֆիան արտահայտված է լինում, ելեմ կրկնում, առաջի աստիճանը բուժում չի պահանջում, ոչ վիրահատական, ոչ վիրահատական, ոչ թերապևտիկ, չի պահանջում բուժում առաջի աստիճանը, երկրորդ, երրորդ աստիճանը կարելի է որոշ դեղերով մի փոքրացնել ադենոիդիտի երևույթները, նվազացնել և այլ և այլ։ Ես չեմ ուզում հիմա դեղերը նշեմ, ինչի համար, որովհետև ես չեմ ուզում, որ ինքնաբուժումով զբաղվեն, կան դեղեր, բայց մի մոռացեք, որ ամեն դեղը կարա նաև վնաս բերի բալիկին, դրա համար խորհրդատվությունը անպայմանը, դուք գիտեք, որ մեր մոտ մինչև 7 տարեկան երեխեքը գտնվում են պետպատվերի տակ,
կարող եք բերել, հետ ազոտել ձեր երեխեքին այլև այլև այլև։ Բժշկուհի, իդեպ ձեր պրակտիկայում նույնպես շատ են հանդիպում ինքնաբուժության դեպքերը, սա սովորական ջերմ միջեցնելու կամ ասենք թե հազ կամ քթից արտադրություն բուժելու փաստորեն երևույթներ չի։ Գիտեք, շատ չեմ հանդիպում, բայց երբ հանդիպում են դեպքերը, սովորաբար դրանք կապված են լինում անկանոն օգտագործում են անոթասեղմիչներ, կաթիլներ, կաթիլներ, որը կարող են բերեն ռինիտների, որը արդեն դժվար կլինի բուժել։ Դրա համար հիշեք, որ անոթասեղմիչները կարելի է օգտագործել միայն 7-ից 10 օրվա ընթացքում, ոչ ավել, եթե ավել է օգտագործվում միայն բժշկի հսկողության տակ։ Այո, մարդիկ կան, որ ամբողջ կյանքում կարծես սարքել են իրենց համար կանոն եւ ամեն օր դա օգտագործում են, փաստորեն դա լուրջ խնդրի կարող է բերել։ Ահա մենք արդեն երրորդ հարցը այստեղ ստացանք բժշկուհի, բարի երեկո, ցանկանում եմ իմանալ ճիշտ է այն կարծիքը, թե ադենոիդների հեռացումից հետո նորից են դրանք աճում եւ անիմաստ է դառնում վիրահատությունը։ Ուրեմն նայեք, կա տարիք 5-ից 7 տարեկան, դա հաշվում ամենալավ ժամանակը ադենոիդ հեռացնելու համար։ Առաջ, երբ որ անում են տեղայինի տակ այդ վիրահատությունը, շատ անգամ ինչ-որ կտոր էր մնում, որը նորից գերաճ էր տալիս։ Հիմա այդ վիրահատությունները արվում են միայն ընդհանուր անզգայացմամբ, ու երբ իրանք անում են ընդհանուր անզգայացմամբ, վիզուալ կոնտրոլի տակ, դրա համար բժշկը կարողա տեսնի ամբողջ մակերեսը վերքի եւ տեսնի, որ չի թողե ոչ մի կտոր, չկա շանսերը, որ նորից գերաճ տեղի կունենա, շատ ցածր են։ Իհարկե պատահում են դեպքեր, բայց անհամեմատելի է առաջվա հետ, երբ որ տեղային տակ են վիրահատում ադենոիդը։ Բժշկուհի, սովորաբար ադենոիդը քանի սանտիմետր է լինում, նորմալ է կամ միլիմետր, ինչ չափերի։ Գիտեք, տենց դժվար է ասել, որովհետև դա կապված նորմալ է մեկի համար, մյուսի համար աննորմալ է, որովհետև դա կախված է քի տմպանի չափերից։ Այո։ Լինում է, որ ադենոիդը մեծ չի, բայց տվյալ քի տմպանի համար երրորդ աստիճանը կազմում, որովհետև երեխու քի տմպանը տվյալ դեպքում շատ փոքրանեղ, այո, եւ հակառակը։ Իմ հարցը նրա համար էի, այն ուղղությամբ եմ մտածում, թե եթե հեռացնում են, տեղը ազատ է մնում այդ խորոչում, ի՞նչ է այնտեղ կատարում։ Ի վերջո այդ ադենոիդը, եթե բնականորեն կար եւ պետք է մինչեւ այդ տարիքը մնար, նա ունի ինչ-որ ֆունկցիաներ, անհրաժեշտ էր։ Դա Վալդեյեր Պիրագովի օղակի լիմֆատիկ հանգույցների մի մասն է։ Ահա։ Այսինքն իմունային համակարգի հետ կապ։ Մի մասնա, բայց ինքը այդպես մեզ դեր չի խաղում, ոնց որ ասենք քմային նշիկները, օրինակ։ Եվ երբ ինքը առողջ է, ոչ ոք չի հեռացնում դա։ Գալիս են մեր մոտ, երբ որ կան գանգատներ, երբ որ կան խնդիրներ, ոչ ոք իր առողջ երեխուն չի բերում վիրահատության։ Հասկանալի է։ Եվ մի հարց նույնպես ադենոիդներից, հետո անցնենք նաև այդ նշիկների։ Ինչ պետք է իմանա ընտանիքը, ծնողը վիրահատության գնալուց առաջ եւ հետո, կան ինչ-որ կանոններ, թեկուզ ամենապարզ ուտելու, խմելու ջուր, որպեսզի սխալներ չգործեն եւ ինչպես ասում են, վիրահատության արդյունքը չվատացնեն իրենց պահվածքում։ Դե պետք է պատկերացնեն, որ ամեն վիրահատություն դա վիրահատություն է։ Վիրահատության ժամանակ երեխան արյուն է կորցնում։ Իհարկե պետք չի թողնել, որ վազվզի վիրահատությունից հետո եւ այլ անկողնային ռեժիմ անհրաժեշտ է ադենոիդից հետո, ադենատամիայից հետո գոնե 2-3 օր։ Եվ հետո 10 օր լավ կլինի, որ տանից դուրս չգա, ոչ ոք չգա բարեկամներից տեսակցության վիրուսներով, բարակի երեխուն եւ այլ եւ այլ։ Իսկ սառը օդը կարող է, չէ, ես չեմ մտածում, որ դա վնասի, բայց տանից անել ամեն դեպքում պետք չի, որովհետև երեխան արյունա կորցնում, գիմագլոբինը իջնում է արյան մեջ եւ կարող է ուշաթափվի, լավ չզգա իրան, տխանը եւ այլն եւ այլն։ Բժշկուհի, նորից հարց ստացանք, մեզ գրում է Նաիրա Զաքարյանը, բարև ձեզ, տատիկս պատմում էր, որ քթի մեջ թուզի տերևի կաթիլներ լցնելով լավացնում էր շնչառությունը։
ես առաջին անգամ եմ լսում։ Հիմա ես 19 տարեկան եմ եւ վատ շնչառություն ունեմ, ադենոիդ չունեմ, ուղակի միշտ շնչելուց ձայն է գալիս, հետազոտվել եմ, որևէ բան չեն կասկածում, նույնիսկ միջնակապատի խնդիր չունեմ, կարող եմ ինչ-որ կաթիլներով շտկել, դա։ Չէ, ես խնդրում եմ, թող ինքը մոռանա կաթիլների մասին, համեցեք մեր մոտ, մենք կհետազոտենք, առանց հիվանդին տեսնելու դժվար է ինչ-որ բան ասել, որովհետև պատճառները դժվարաշնչության շատ են։ Շատ են։ Բայց ամեն դեպքում թուզի տերևի կաթիլները պետք չկան։ Ես չեմ լսել այդպես բան։ Հասկանալի է։ Անցնենք արդեն երևի թե նաև տոնզիլիտին, հասնենք մի քանի բան էլ ասել, քանի որ սրանք փաստորեն նույն կարգի խնդիրներ են։ Մեկը քի թմբանի հատվածում, մյուսը ըմպանային կոկոր տարբերություն, գիտեք, որովհետև քմային նշիկները դա այնտեղն է, որտեղ սիրում է տեղ գտնել իր համար բետա հեմոլիտիկ ստրեպտակոկ ախմբի, բետա հեմոլիտիկ ստրեպտակոկը, որը ստեղծում է ալերգիկ ֆոն օրգանիզմում, տոյսթ դա բավական վտանգավոր միկրոօրգանիզմ է, որը ավելի բաց տարածություն է փաստորեն այս դեպքում։ Դրա համար չէ, դա ուրիշ պատճառներ ունի, մի խոսքով դա հավաքում է բետա հեմոլիտիկ ստրեպտակոկը եւ ստեղծում է մի շարք խնդիրներ, եթե չբուժել ու դա դառնա քրոնիկ տեսք ստանա, դա կարող է լինի էնդոկարդիտներ, ստենոզներ, միտրալ խնդիրներ սրտի հետ կապված, երիկամների հետ լուրջ խնդիրներ, նեֆրիտներ եւ այլը, եւ արտրիտներ, հոդացավեր, ասենք շատ անգամ նկատում ենք, որ քրոնիկ տոնզիլիտով երեխաները եւ ոչ միայն երեխաները, մեծերներ ունեն, ասենք ցավեր ծնկներում, ունեն խնդիրներ սրտի հետ, երիկամների հետ եւ այլը, դա արդեն դեկոմպենսացված ֆորման է։ Բժշկուհի, քրոնիկ տոնզիլիտը մեր ճանաչած սովորական անգինան է, թե դա ուրիշ հիվանդություն է։ Անգինան դա սուր տոնզիլիտն է, որը երբ որ հաճախ է կրկնվում, իսկ հաճախ մենք ասում ենք հաճախ, երբ տարին 1-2 անգամ, բայց ամեն տարի դա արդեն համարվում է հաճախ, դա ցուցում է հեռացնելը, նշանակները։ Մենք էլի ունենք հեռախոսազանգ, լսենք, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Ուրեմն ունեմ ձարկերակային գերճնշում, 83 տարեկան եմ։ Վերջին 2 տարում զգում եմ ականջներումս աղմուկ, բայց ոչ այդպես անընդհատ, այլ պուլսացիայի նման։ Երբեմն քնից արթնանում եմ այդ աղմուկից։ Ինչպես կարելի օգնել։ Շնորհակալություն, իդեպ ականջներում աղմուկից շատ շատերն են ողոքում։ Գիտեք, ասած 80 տարեկան եմ, 83, գիտեք, այս ժամանակ արդեն նևրիտը, լսողական նյարդի վնասվածքը, դա արդեն նորմալ երևույթ է 60 տարեկանց բարձր անձանց մոտ, իհարկե նշանակություն ունի աստիճանը, հիմա տվյալ անձեր չեր գանգատվում լսողության անկումից, բայց ինքը գանգատվում է աղմուկից։ Նևրիտի մասին խոսում ենք, երբ որ աղմուկը ու լսողության իջեցումը երկուսն է հանդիպում են։ Իսկ երբ որ ինքը ասում է, որ ինքը ճնշում է ունենում զարկերակային, բավական բարձր, ու այդ ժամանակ ինքը զգում աղմուկ ականջների մեջ, դա անոթային աղմուկն է, որը պետք է կարգավորվի ուղղակի իր ճնշումը, դա ականջի հետ ոչ մի կապ կարող է չունենա։ Ամեն դեպքում արժե անել տոնալ աուդիոմետրիա, ունենալ աուդիոգրամա եւ հասկանալ, դա նևրիտ է իր մոտ, թե դա կապված է իր ճնշման հետ։ Դա կարող է կապված լինի միայն ճնշման հետ կամ պարանոցի օստեոխանդրոզի հետ կապ ունենա, իսկ կարա կապված լինի նաեւ ականջի հետ, բայց այդ ժամանակ համել լսողության իջեցում պետք լինի։ Այո, այստեղ ստացած հարցը ընթերցեմ, բարև ձեզ, տղաս 8 տարեկան է, հաճախ է անգինա ընկնում, վիրաբույժն ասում է նշիկները հեռացնենք, մանկաբույժը չի թողնում, ով է ճիշտ։ Հենց ձեր խոսքի շարունակությունն է։ Գիտեք, կան ախտանիշներ, որոնք մեզ հուշում են, որ դա քրոնիկ տոնզիլիտ է։ Բացի նրանց, պետք է հասկանալ, որ ոչ ամեն ծնողը չի, որ բժիշկ է, ու երբ ասում է, որ անգինա է տանում երեխին, դա չի նշանակում, որ դա անպայման անգինա է։ Անգինան կամ սուր տոնզիլիտը ունի իր ախտանիշները։
Ասենք պետք է լինի, երբ որ թարախային անգին է, բարձր ջերմություն, 38-38.5, պետք է լինի գլխացավ, մկանային ցավ, հոդերում ցավ, թարախային արտադրության պարտադիր է։ Նշիկների վրա դուք կտեսնեք թարախային փարեր անպայման։ Դա խոսում է թարախային սուր տոնզիլիտի մասին, որը երբ որ հաճախ է կրկնվում, բերում է խրոնիկ տեսակի։ Եվ դուք ասացիք, որ հաճախը տարին 2 անգամ, նույնիսկ 1-2 անգամ, բայց ամեն տարի, եթե ինքը ասում է, որ 4 տարի առաջ երեխան հիվանդացել է սուր տոնզիլիտով, դա չի նշանակում, որ մենք պետք է հեռացնենք նշիկները։ Ну, բացի դրանից կան Պրեաբրաժենսկու Զաքի ախտանիշները, որը մեզ հուշում են, որ ստեղ կա խրոնիկ տոնզիլիտ, բայց իրանք միշտ չեն հայտնաբերվում, բայց կան ուրիշ, կարելի է քսուկ վերցնել ըմպանից եւ հասկանալ կա ստրիպտակոկ, թե չէ, կա ռեակցիա Ասլո, օրինակ անտիստրիպտալիզին, այո, արյան մեջ, որը կհուշի, որ այո, կա խրոնիկ տոնզիլիտ։ Էլի ունենք հեռախոսազանգիշ, կսենք, ալո։ Բարև ձեզ, ես 67 տարեկան եմ, խնդրում եմ պատասխանեք իմ մի հարցին, ականջներումս անընդհատ խշշոց ունեմ, ինձ ասել են անոթային պրոբլեմից է, բայց ճիշտ ասած դեղեր եմ օգտագործել և չի թուլանում դա, ինչ խորհուրդ կտայիք։ Ну, այլ կրկնվեմ երևի, որ պետք է այստեղ հարց դրվի իսկալ սողության անկում, թե չէ, թե միայն ականջների խշշոցն է, պետք է կատարվի տոնալաուդիոմետրիա, որ հասկացվի դա նևրիտ է, թե դա անոթային աղմուկ է, որը կապված է ճնշման հետ։ Առանց ստուգելու, առանց աուդիոմետրիայի հնարավոր չի ասել։ Եթե նևրիտ լինի, հնարավոր կլինի դա ինչ որ ձևով կչացնել կամ ընդհանրապես դադարեցնել։ Շատ անգամ նշանակած դեղերը բուժումը օգնում է, բայց ոչ միշտ, բայց շատ անգամ օգնում է։ Մենք շատ քիչ ժամանակ ունենք, խնդրում եմ շատ կարճ, ահա երկրորդ հարցը նույնպես եկավ, առաջինը, նշիկների հեռացումից հետո երեխաներն այլևս երբեք չեն հիվանդանում։ Անգինաներով ոչ, իսկ վիրուսային հիվանդություններով այո։ Այո, եւ հաջորդը, Աննա Ալեքսանդրովնա, մեր սիրելի բժշկուհի, ձեզ գրում է Գրիգորյանների ընտանիքը, շնորհակալություն, մի քանի տարի առաջ եք վիրահատել մեր տղային փառքաստու ամեն ինչ, շատ լավ է, Աստված ձեզ պահապան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Եվ շատ, կարծում եմ, շատ լավ վերջաբան ստացվեց բժշկուհի։ Ես էլ շնորհակալ եմ, որ եկաք, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, բայց խոստացեք, որ մենք տոնզիլիտին դեռ կանդրադառնանք, որովհետև շատ թռուցիկ անցանք այս հիվանդության, շատ լավ, վրայով։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր Աննա Սարգսյանը, քիթ կոկորտ ականջաբան, մենք խոսում էինք քիթ կոկորտ ականջաբանական խնդիրների մասին, վաղը լոր բժիշկների մասնագիտական տոնն է, շնորհավորեք ձեր ծանոթ, ձեր բժիշկներին, եւ եթե ուզում եք նորից լսել հարցերի պատասխանները, պարզապես հիշեցնեմ, որ YouTube-ում կամ պարզապես համացանցում հայերեն հավաքելով շտապ օգնություն Արադ հեռուստաընկերություն կբերի ամբողջ ցանկը։ Եթե հենց այսօրվա հաղորդումն եք ուզում տեսնել, բժշկուհու անուն ազգանունն է Աննա Սարգսյան, և կլսեք նորից պատասխանները։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը մեր նույն ժամին, առողջ եղեք։